Եվ դուք ճիշտ եք ասում, պարոն Վարդանյա, որ մենք այո երկու ամիս ժամանակ ունենք, եւ սա գնալու է հերթական նիստերի օրակարգ, բայց մենք օրենքով սահմանված առաջարկներ ներկայացնելու ժամկետը ինչքան էլ որ սպառած լինենք աշխատանքային քննարկումներ անելու համար, երբեք ժամկետները սահմանափակված չեն։ Ցանկացած օր, ցանկացած պահի կարող ենք աշխատանքային կարգով եւս քննարկումներ անել կամ աշխատանքային կարգով առաջարկներ ներկայացնել եւ հավաք գործադիրի հետ անել քննարկում, բայց Բովանդակային եւ կոնցեպտուալ առաջարկներ։ Հիմա ես ինքս այս նախագծի մեջ ձեռը պահ կմնամ որևէ փոփոխություն անելուց, որովհետեւ գործադիրի նախագծը ինձ համար պարզա, ընդունելի է, հասկանալի է։ Եվ տարեկան ծրագրերի հետ կապված, երբ որ անդադ մտահոգություն ենք հայտնում, ես անդադ մտածում եմ, որ մենք կասկածի տակ ենք դնում ծրագրային բյուջետավորման գաղափարն ու էությունը։ Մենք ամեն տարի հաստատում ենք հաջորդ տարվա բյուջեն, իսկ մենք գիտենք, որ 19 թվականից ներդրվել է եւ մենք փորձում ենք կատարելագործել ծրագրային բյուջետավորումը։ Այսինքն մենք հասկացում ենք, որ մեր մյուս տարվա հաստատված բյուջեի տակ կա ծրագիր եւ ամեն անգամ կազում ենք տարեկան ծրագրեր, որոնք ըստ էության կրկնում են այն, ինչը արդեն համալիր ծրագրերով մենք հաստատել ենք։ Ես ծերմբախ կմնամ այս առաջարկներին դրական եզրակացություն տալուց, սա որպես դիրքորոշում, եւ առաջարկում եմ գործընկերներին քվեարկել կողմեք արդյոք փաթեթով դիկին, որը կհասնենք ձերին, դեռ չենք հասել հերթականությամբ, սկզբում կարող ենք տեղերը փոխել, բայց քանի որ առաջինը, բայց առանց բարձրախոսի որ խոսում եք, ստացվում է ես խոսում եմ։ Ես ձեզ համար եմ խոսում, միկրոֆոնի համար չեմ խոսում։ Չէ, պետք է ես առաջարկում եմ հանձնաժողովը քննել դարձը, վերադարձնի կառավարությանը, երկու ամիս ժամկետ ունենք, կառավարությանը առաջարկի քննարկել այս բոլոր առաջարկությունները, եթե համարաժեշտ նաև այլ սեկտորներից քննարկումները, եթե սեկտորի սկզբին բերի արդեն այն տարբերակը, որը ես կգնա հերթական նստաշրջան։ Ժամանակ ունենք, խնդիր եկա, ես կողմ չեմ ուղղակի, որ այսպես հապճեպ ոտքի վրա մերժվի պատգամավորի առաջարկությունները։ Եթե այս առաջարկությունը ընդունելի հանձնաժողովի համար, մենք կհանդիպենք օգոստոսի 6-ին սեպտեմբերի սկզբին և նորից կմտորդարնենք հարցին։ Շատ լավ, դա հնչեց որպես առաջարկ, ես այն կդնեմ քվեարկության, բայց ես ուզում եմ ասել, որ այստեղ հապճեպ ոտի վրա նախագիծ ընդունելու կամ ոտի վրա առաջարկ մերժելու խնդիր չկա։ Ա, ոտի վրան էլ նստած եք այստեղ։ Նստած կմերժեք առաջարկները, բայց ամեն դեպքում ես քվեարկության եմ դնում։ Մենք ունենք օրենքով սահմանված հստակ ընթացակարգ եւ առաջարկներ ներկայացնելու համար, նախագիծը եղել է հրապարակված առաջարկներ ներկայացնելու համար բոլոր շահագրգիռ կողմերն այդ հնարավորությունը, եւ շատ վատ նախադեպ է, որովհետեւ չենք հասցրել առաջարկ ներկայացնել, նախագիծը հետ ուղարկել, նախագիծի հետ ուղարկելը զրոյական սկզբնակը նշանակում է, մենք սկսում ենք նախագիծը ուրեմն նորից շրջանառել բոլոր այն գերատեսչությունները, որոնք արդեն տվել են իրենց կարծիքը եւ ձևավորել են այն նախագիծը, որը մեր սեղանին դրված է։ Ինձ համար ձեր առաջարկը ընդունելի չէ այնքանով, որքանով որևէ ընդհանցակարգային խախտում նախագծի մշակման ընթացքում տեղի չի ունեցել, եւ այն արդեն հանձնաժողովի սեղանին է։ Ես առաջարկում եմ նախագիծը թողնել այսօրվա նիստի օրակարգում եւ նախագծի վերաբերյալ տալ եզրակայություն։ Այդով հանդերձ, ովքեր են կողմ, որպեսի պատգամավոր պարոն Աղվան Վարդանյանի առաջարկը, նախագիծը հանելու հետ վերադարձնելու, մենք քվեարկենք, ովքեր են կողմ։ Կողմ։ Երկու կողմ, ովքեր են դեմ, 4 դեմ, ովքեր ձեռնպատ չունենք։ Հետևաբար առաջարկը նախագիծ օրակարգից հանելու չընդունվեց։ Ձայները հավասար չեն, երկու, ինչ են։ 4-2։ Հա, 4-2։